այն, որ տեսուչները տեղում կարող են գումար վերցնել, դա այսօրվա բան չի, դա դեռ շուտվանից ընդունեցին այդ օրենքով, դա ընդունեցին, որ պետք է, ուրեմն, տեղում կարող է առաջարկել վարորդին տեղում վճարի այդ գումարը, այդ դեպքում տեսուչը պարտավոր է կազմել արձանագրություն, կայացնի որոշում, տա վարորդի ձեռը, որից հետո կազմի մի հատ էլ անդորագիր, որ գումարը ստացավ ու հարցը դրանով լուծվի, գումարը վճարի։ Մենք դրան դեմ էինք, որովհետև դա այսպես թե այսպես դուրս է գալի, որ կողքից երևում է, որ գումարը տալի, հետո ասում են, դե գումարը օրինական է տվել, հեսա թուղթը տվել է։ Այդ ժամանակ, երբ որ նոր էր դա սկսել, մենք արդեն մենք ունեցանք դեպքեր, երբ կեղծ որոշումներ կային, այսինքն ձևաթուղթը քսերոքս էր արվում, և այդ քսերոքսի վրա գրում էր տեսուչը, բայց ոչ մի հաշվետվություն դրան չկար, որտեղ կեղծ փաստաթուղթ տվել։ Բայց դե հետո ոնց լուծվեց այդ հարցը, մենք հետո արդեն էլ բողոքներ չեկան, ու տեսուչները չեն էլ առաջարկում, որ տեղում վճարի։ Հիմա այդ դրել են այս սարքերը, հիմա ասում են, հետո դե ասում են, դե իրավունք ունի, կարա գումարը վերցնի, այսինքն այդ պատրվակի տակ իրանք հիմա կարող են ինչ-որ բաներ անել, բայց նորից են կրկնում, այն դեպքում, երբ այդ սախ ֆիքսվում է ու կլինի բողոք, այն ժամանակ այդ տեսանյութը կբացեն կնային, այսինքն ամենօրվա հսկողություն այդ տեսուչի չկա այսօր։ Դե դա մեծ աշխատանք է իհարկե, հա լավ է, չիպը հանեցին, դրեցին, ինչ-որ մի տեղ պահեցին, այն էլ 40 ժամ է պահվում, այդ 40 ժամը մեջ վարորդը պետք է դիմումը գրի, մինչև այդ դիմումը հասնեց, ժամկետը արդեն 40 օրը կանցնի, այսինքն անիմաստ բան է դառնում այդ 40 ժամը, դարձնում է իջիկ այն բողոքարկման խնդիրը։ Նու մի խոսքով դրա վերա պետք է աշխատել, բայց այն, որ դա անհրաժեշտ է, դա ակնհայտ է, որ պետք է լինի, ուղղակի դրա կիրառումը կարգը չկա,